Կորիզն ու Teach for Armenia-ն կրթության ոլորտում կարևոր նախաձեռնություն են մեկնարկում։ Նրանց ջանքերով այս տարի Հայաստանում առաջին անգամ կանցկացվի տարվա ուսուցիչ ազգային մրցույթը։ Նպատակն է զարգացնել մանկավարժների համայնքն ու բարձրացնել ուսուցչի մասնագիտական հանրային ճանաչելիությունը։ 8 առարկաների շրջանակներում մեր սիրելի ուսուցիչները կկարողանան մասնակցել երկու փուլերից բաղկացած մրցույթների, որը կամփոփվի շքեղ շոու մրցանակաբաշխությամբ։ Գլխավոր առաքելությունը կլինի մեծարել ուսուցչին, ցույց տալ ուսուցչի մասնագիտության կարևորությունը և ցույց տալ հասարակությանը, որ այդ 1%-ը, ում մենք վստահում ենք մեր երեխաներին, որպեսզի կրթեն մեր երեխաներին, ամենից կարևոր մասնագիտությունն է և տարին գոնե մեկ անգամ պետք է կարողանանք վերադարձնել այն հարգանքը, որին նրանք արժանի են։ Դասավանդիր հանուն Հայաստանի հիմնադրամի պորտֆելում այս համագործակցությունը կարևոր դեր ունի։ Հայաստանում կրթությունը բարելավելու նպատակի շուրջ տարբեր կազմակերպությունների համախմբումը լավագույն գործիքներից կարող է դառնալ ոլորտի մարտահրավերները հաղթահարելու համար։ Խնդիրները կրթության մեջ բավականին մեծ են և կարևոր է, որ մեր նման կազմակերպությունները աշխատեն միասին։ Նաև շատ հետաքրքիր պահ է հիմա կրթական ոլորտներում, ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում, որովհետև արհեստական բանականությունը էական փոխում է ամեն ինչ հիմա կրթության մեջ, և նաև ուսուցչի դերն է շատ հիմա վերանայվում։ Այս տիպի համագործակցությունների ընթացքում մենք նաև կարող ենք միասին մտածել ավելի մեծ ինչ-որ գաղափարների մասին, որպեսզի նաև աջակցենք այդ փոփոխությունների, որոնք կատարվում են արդեն և միայն կբարդանան տարիների ընթացքում։ Մրցույթին կարող են մասնակցել հայոց լեզու, մաթեմատիկա, անգլերեն, ռուսաց լեզու, պատմություն, աշխարհագրություն, կենսաբանություն և տարրական դասարանների առարկաներ դասավանդող ուսուցիչները։ Մրցույթը կանցկացվի հունիս-հուլիս ամիսներին, արդյունքները կամփոփվեն նոյեմբերի 5-ին մեծ մրցանակաբաշխությամբ։ Հայտերը ներկայացնելու գործընթացը շատ պարզ է։ Կորիզ կրթական հարթակը արդեն շատ ուսուցիչների բավականին հայտնի է և վերջերս նաև առանձին հարթակ ստեղծվեց, որը կոչվում է teacher.koriz.am, և Teacher Կորիզ հարթակում ուսուցիչները կկարողանան մուտք գործել, ընտրել իրենց առարկան, գրանցվել և ամրագրել իրենց մասնակցությունը։ Մրցույթը կլինի առցանց տարբերակով երկու փուլերից։ Teach for Armenia-ի առաքելությունը Հայաստանում 21-րդ դարին համապատասխան կրթական համակարգ ձևավորելն է։ Այդ նպատակով հիմնադրամը շուտով նոր տեսակի իր առաջին դպրոցը կբացի՝ Սերունդ ծրագրի շրջանակում։ Աշակերտներն այստեղ կսերտեն նաև, թե ինչպես նորագույն տեխնոլոգիաները, այդ թվում արհեստական բանականությունը, գրագետ օգտագործել ուսումնական պրոցեսն ավելի արդյունավետ դարձնելու համար։ Այս տարի մենք կմեկնարկենք Երևանում, լոկացիայի մասին մի քիչ հետո ձեզ կպատմենք, և առաջի դասարանով, այսինքն առաջի մեր 20 երեխաները մեր հետ ստեղծելու են այս դպրոցը, և կարծում եմ, էլի կկրկնեմ, որ շատ կարևոր պահի ընթացքում է այս ամեն ինչը հիմա ստեղծվում, որովհետև կրթական մոդելները ամբողջովին հիմա պետք է վերանայվեն, և մենք շատ ուրախ ենք, որ մենք այդ առաջիններից մեկն ենք, որոնք ստեղծելու են ինչ-որ նոր մոտեցումներ, նոր մոդելներ։ Կրթական ժամանակակից մոդելներ ներդնելով, ուսուցիչների աշխատանքը խրախուսելով՝ Դասավանդիր հանուն Հայաստան հիմնադրամը քայլ առ քայլ շարժվում է դեպի իր հիմնական նպատակը՝ Հայաստանում բոլորի համար հասանելի դարձնել բարձր որակի կրթությունը։